Մարության եւ գեղեցկության տոնի արթիվ Էրեբունի վարչական շրջանի ղեկավար Արմեն Հարությունյանը հերթական անակնկալներ պատրաստել Էրեբունցի կանանց եւ աղջիկներին։ Կամերային թատրոնը հյուրընկալել էր վարչական շրջան, շնորհավորելու գեղեցիկ սեռին, գեղեցիկ տոնի արթիվ։ Հրավիրված էին վարչական շրջանում գործող բոլոր կրթամշակութային հաստատությունների կին ղեկավարներ, ներկայացուցիչներ, առողջապահական հիմնարկների աշխատակիցներ, Հայաստանի Հանրապետական Կուսակցության Էրեբունու երիտասարդական կազմակերպության ներկայացուցիչներ։ Հայտի ուհի քույրտեք ձեզ ազնել ձեր իշխանության նշանը եւ մեր սիրո եւ հարգանքի տուրքը Անորանալի ու գեղեցիկ տոն սիրված ու սպասված դերասաններ, հերթական գեղեցիկ ու մշակութային երեկոն կայացավ, անակնկալները շարունակվում են, շնորհիվ Արմեն Հարությունյանի։ Ինչու՞ հրացան, ինչու՞ հրացան։